Cookies do se cavesti chiar imediat. Nici ca. Arajul poți nici. Iri gun nari cu Hosen. Gnațing. Nelav gnațing. Ce am sirim seva cejan. Lav gnațing. Հացիգին է տարել է տասը ման է տասը շարին։ Մեծնել ինչ ասես խարնում են։ Սուս, թոխոսի շան լավ է խոսուսի։ Այ դիմացի սեղանին տեսնում ես Անահիտի հայրը։ Անահիտի հայրը։ Բայց ով ես սուտասում։ Ես եմ սուտասում։ Դու է սուտասում։ Բայց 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 բայ